Ամենօրյա օնլայն եւ օֆլայն հանդիպումներ, քննարկումներ, ժողովներ ու հավաքներ։ Genesis Armenia-ում շաբաթը արդյունավետ է անցել։ Ունեցել ենք բազմաթիվ այցելություններ, թեկնածուներ, ովքեր ցանկացել են կամավորագրվել մեր նախաձեռնությանը։ Ունեցել ենք ոլորտային հանդիպումներ մեր ոլորտի ղեկավարների հետ։ Սկսել են ձևավորվել ոլորտային խմբերը, ղեկավարներն իրենց օգնականների հետ անցել են գործի։ Յուրաքանչյուրն առանձնացնում է իրեն անհրաժեշտ մասնագետների CV-ները, դիտարկում ու կազմակերպում հանդիպում։ Այս շաբաթ ունեցել ենք հանդիպում առողջապահության ոլորտում, բիզնեսի ոլորտում, ծանոթացել ենք բավականին ազդեցիկ մարդկանց հետ, ովքեր իրենց ծրագրերն, իրենց գաղափարները փորձում են ներդնել Հայաստանի զարգացման համար։ Հանդիպումներն ու քննարկումներն էլ կազմակերպվում են Genesis Armenia-ի գրասենյակում, որտեղ շաբաթը 6 օր հերթապահում են կամավորները, պատասխանում զանգերին ու նամակներին։ Genesis-ականները չեն շրջանցել գիրք նվիրելու օրը, վիճակահանությամբ ընտրել էին իրենց ընթերցասերին, ապա գաղտնի ճշտել գրքային նախասիրությունն ու շրջել գրախանութներում գտնելու այդ գրքերը։ Որոշել ենք, որ մենք կունենանք մեր փոքրիկ գրադարանը, որտեղ յուրաքանչյուր Genesis-ական կբերի այն գրքերը, որը արդեն կարդացել է, կփոխանակվեն միմյանց հետ։ Genesis Armenia-ն շաբաթվա վերջում հյուրընկալել էր ամենաերիտասարդ երկրպագուին, 14-ամյա Լևոնը Genesis-ի գաղափարակիցն է, Աբրահամ Գասպարյանի հավատարիմ հետևորդն է, նախաձեռնության մասին գիտի ամեն ինչ, գիրք նվիրելու օրվա առիթով էլ այցելել էր գրասենյակ, շրջեց ու ծանոթացավ գրասենյակի անցուդարձին, հանդիպեց Աբրահամ Գասպարյանի հետ ու նվեր ստացավ գիրք։ Գառնի Մթաֆյան, Սուրեն Պողոսյան, Հայկ Հովանիսյան, Արմյոս։